Տիկին Բաղշյան, կրթության նախարար Լևոն Մկրտչյանը վերջին մի քանի օրերին հանդիպում ունեցավ կրթության ոլորտի ներկայացուցիչների հետ և ներկայացրեց ուսուցիչ նոր նախաձեռնությունը։ Հիմնական նպատակը մեծացնել ուսուցչի տեղն ու դերը հասարակության մեջ։ Մինչև նախագծին անդառնալ, ուզում եմ հասկանալ նախ ինչու է ընկել ուսուցչի դերն ու տեղը մեր հասարակության մեջ։ Ընկել է մեր իշխանության կարևորությունը այնքանով, որքան որ իր քայլերն են պատճառը, որ այսօր նախարարը այսպիսի հայտարարություն է անում. Երբ նախարարը որևէ պետության խոսում է այն մասին, որ ուսուցչի դերն ու նշանակությունը հասարակության մեջ ընկել է, առաջին նախ ինքը պետք է լրի դրա մասին, որտեղ առաջին մեղավորը կառավարությունն է, և դրա մասին այսպես բարձրաձայնելու փոխարեն ինքը այսօր ուսումնական տարվան ընթառաջ այլ խոսքեր, այլ մտքեր պիտի ասեր, այդ ամպագորգոր ոչինչ չասող նախադասությունը բարձրացնենք դերի նշանակություն ուսուցչի կամ արմատապես փոխենք վերաբերմունք ուսուցչի նկատմամբ, դա առաջինը իրենց է ուղված։ Ինքը այսօր պիտի խոսեր, թե ինչ է անում ինքը որպես նախարար, ինչ է անելու, և դա լիներ գործնական շոշափելի, որպեսզի ուսուցչի նկատմամբ վերաբերմունքը արմատապես փոխվի հասարակության մեջ։ Ուսուցչին օգտագործում են, ուսուցչին կրճատում են, ուսուցչին նեղացնում են, թաց, չոր, խառնում են իրար, արժանին, անարժան, նույն ճակատագրին են արժանանում, ոչ մեկը նրանց իրավունքը պետք եղած տեղը չի պաշտպանում, ու ամբյոնից խոսում են դերն ու նշանակությունը բարձրացնելու մասին, ես չեմ հասկանում։ Ֆինանսավորման նվազման պայմաններում ինչ է առաջարկում նախարարը, ես լավ չեմ պատկերացնում, որպեսզի արմատապես վերաբերմունքը փոխվի։ Եթե խոսքը նրա մասին է, որ աշակերտով ֆինանսավորումը պետք է փոխարինվի մեկ այլ տեսակի ֆինանսավորմամբ, ապա այդտեղ դա լուծում չի, դա աշխատավարձի լուրջ ավելացում երբեք չի նախատեսի։ Այստեղ ուսուցչի դերի մասին է խոսքը, ոչ թե կրթության, ուզում եմ դա տարբերենք։ Այո, իհարկե։ Ուսուցչից հետո է նոր գալիս կրթության դերը, թե առաջին կրթություն հետո ուսուցիչը։ Առաջին ուսուցիչն է։ Առաջինը այդ կրթությունը տարածողը, կրթություն տվողը ուսուցիչն է, և իր օրինակը, իր կերպարն է շատ կարևոր, շատ կարևոր։ Մանկավարժական համալսարանը քանի դեռ ընդունում է ցածրագույն միավորներ վաստակած ուսանողներին, մենք դժվար թե մոտ ապագայում կունենանք բանակ, լավ, իսկապես ուսուցիչների բանակ։ Միշտ էլ կան ուսուցիչներ, որոնք արժեք են, և այսօր էլ, այսքան, ինչ ասեմ, նվաստացնող, ուսուցչի նվաստացնող պայմաններում անգամ մենք ունենք ուսուցիչներ, որոնց հարգում են, սիրում են, նվաստացնող առաջինը, նվաստացնող աշխատավարձի տեսակետից, նվաստացնող իրենց իրավունքները պաշտպանելու տեսակետից, աշխատանքային իրավունքները պաշտպանելու տեսակետից, այն տեսակետից, որ ուսուցիչը ինքը այն անհրաժեշտ պաշարները, որ պետք է անընդհատ ունենա, ստանա, չունի մոտիվացիա ստանալու, մոտիվացիան չունի։ Եթե ուսուցիչը այսօր դասարանում ուզում է այս դասագրքով չանցնել, այլ մի այլ դասագրքով, որը երաշխավորված է, բայց իրան ձեռքին չի, որևէ մեկը չի արգելում, ընտրություն ունի այսօր էլ
այս մեթոդով չի ուզում, այն մեթոդով, այս դասավանդման այս ձևը, դրանք շատ տարբեր են մեթոդները, դասավանդման մեթոդները այսօր շատ տարբեր են։ Ուզում եմ հատկապես նշել նախարարի այն միտքը, որ առաջարկում է մտքերի փոխանակություն, քննարկումներ եւ այլն։ Դրանք արդեն ուշացած քայլեր են։ Դրանք այսօր եթե այդ դա է անելու, դա ետևից գնալ է նշանակում։ Դրանցից առաջ պետք է ավտել, այդ քննարկումները եղել են, խոսվել է, ասվել է եւ այլն, եւ օրենքի մեջ կան դրանք արդեն։ Այսինքն օրենքը անկախ ով կլինի նախարարը, դրանից անկախ այս օրենքը այդ բոլոր ազատությունները վերապատրաստման տարբերակված կազմակերպություններով վերապատրաստելու եւ ատեստավորման կարգը, ամեն ինչը կա։ Նոր բան, նոր բանը մեկ պիտի ֆինանսավորվի կրթությունը, նորմալ պիտի ֆինանսավորվի։ Ես կոչ եմ անում քիչ խոսել ու անցնել գործի, գործ անել, գործը, գործով թողցույց տալ։